Կառավարությունը 2 միլիարդ 151 միլիոն դրամ կուղղի 17 համայնքի 23 սուբվենցիոն ծրագրի համաֆինանսավորմանը։ Վարչապետ Փաշինյանը ներկայացրել է ծրագրերի ընթացքը նշելով, որ չզեկուցվող փաթեթով էլ ֆինանսավորում են 15 միլիարդ դրամի ճանապարհաշինական ծրագրեր։ Տնտեսական նշանակություն կունենա Գանձաքարի-Ծաքար ճանապարհի կառուցումը, որը դեռ չի ավարտվել կապալառուի փոփոխության պատճառով։ Քանի որ անտառով անցնող ճանապարհն ունենալու է ներդրումային հետաքրքրություն, խնդիր է դրվել գտնել բանաձևեր բավարարելու այդ հետաքրքրությունը, նաև դրա շահագործմամբ չվնասել անտառը։ Այս տարի նախատեսվում է սկսել եւ ավարտել Կապան-Ծավ ճանապարհի 15-րդ կիլոմետրից Նռնաձոր տանող 11 կիլոմետր նոր ճանապարհի կառուցումը։ Կառավարությունը հաստատել է բուսաբուծության աջակցության 2025-ի ծրագիրը, որը միտված է բարձրացնել պարենային անվտանգության մակարդակը, ավելացնել ցանքատարածությունները, իրականացնել հավաստագրված սերմերով ցանքեր։ Ծրագիրը գարնանացանի եւ աշնանացանի համար է։ Փոխհատուցումը կտրամադրվի հետևյալ սահմանափչափերով աշնանացան ցորենի մշակության համար 1 հեկտարի մակերեսով 80,000 դրամ, որտեղ մեր հաշվարկները ցույց են տալիս, որ օրինակ վարձանք, բերքահավաք եւ սերմի արժեքը մոտավորապես 160,000 դրամ արժեք է կազմում։ Կանանացան հացահատիկի մշակաբույսի մշակության 1 հեկտարի մակերեսի հաշվով 70,000 դրամ, եգիպտացորենի դեպքում 85, հատիկանդեղենի դեպքում 100,000 դրամ, կերային մշակաբույսերի դեպքում 110,000, գերիճակնդեղը 80,000։ Ծրագրի նախնական արժեքն այս տարի կկազմի մոտ 1.5 միլիարդ դրամ, ակնկալվում է պարենային անվտանգության մակարդակի բարձրացում, մոտ 36,000 հեկտարով մշակվող վարելահողերի ավելացում։ Աշնանացան ցորենի եւ գարնանացան հացահատիկային եւ հատիկնդեղեն մշակաբույսերի ցանքատարածությունները նախատեսվում է ավելացնել մոտ 17,000 հեկտարով։ Նախարար Գևորգ Պապոյանի խոսքով աշնանացան ցորենի համախառն արտադրանքը կավելանա մոտ 38,000 տոննայով։ Ստամբուլի պաշտոնան կարված քաղաքապետ եւ ընդդիմադիր քաղաքական գործիչ Էքրեմ Իմամօղլուի կալանավորումը Թուրքիայի տնտեսությունը հերթական շոկին է ենթարկել։ Լիրայի արժեզրկման եւ անորոշությունների տեսքով Թուրքիայի իշխանությունները քայլեր են ձեռնարկում ֆինանսական շուկաները կայունացնելու համար։ Նախորդ շաբաթ մեկ գիշերվա ընթացքում Կենտրոնական բանկը վերաֆինանսավորման տոկոսադրույքը 44-ից դարձրել է 46%, պաշտպանելու համար սեփական արժույթը, որը նոր պատմական հակառեկորդ է գրանցել 1 դոլարի դիմաց հասնելով 42 լիրայի։ Երբ լիրան հասավ իր անկման գագաթնակետին ամենացածր առումով 1 դոլարի արժեքը 40 լիրայից անցավ, իշխանությունները կարողացան 25 միլիարդ դոլար մի քանի 3 օրվա ընթացքում շուկա հանելով որոշակի առումով իջացնել այդ սղաճի տոկոսը։ 2017-ից ի վեր թուրքական լիրան ամերիկյան դոլարի նկատմամբ արժեզրկվել է 10 անգամ արձանագրում են մասնագետները։ 2022-ին, երբ գրեթե բոլոր պետությունները բարձրացնում էին տոկոսադրույքները գնաճը զսպելու համար, Թուրքիան հակառակ ճանապարհով էր գնում, ինչի հետևանքով գնաճը 85%-ի էր հասել։ Դեռևս տնտեսական իրավիճակը Թուրքիայում անորոշ է, հատկապես որ կա նաև Սիրիայի խնդիրը, որը հանդիսանում այդ Թուրքիայի անմիջական հարևանը եւ այնտեղ քաղաքական եւ տնտեսական խնդիրները հետագայում նույնպես անդրադառնալու են Թուրքիայի վրա։ Թուրքիայի կենտրոնական բանկը նաև թղթադրամների 91-օրյա աճուրդ է կազմակերպել ավելորդ լիրայի նվազեցման նպատակով, որը 2007-ից ի վեր առաջին անգամ է։ Բացի այդ, քննարկվում է լիրայով ավանդների հարկի նվազեցման հարցը, որը պետք է խթանի ազգային արժույթով խնայողությունները։ 2024-ին Իջևան համայնքի 3 միլիարդ դրամը գերազանցող բյուջեի կատարողականը կազմել է 93.9%, աշխատանքների առյուծի բաժինը սուբվենցիոն ծրագրերին է ներառելով թե մարզկենտրոնը, թե բնակավայրերը։ Համայնքի ղեկավարը նախորդ տարին եւ ծավալով եւ ոլորտային առումով աննախադեպ է բնութագրել։ Ասֆալտապատման, սալիկապատման աշխատանքներ, մանկապարտեզների վերանորոգում, գազաֆիկացում, գորգագծերի կառուցում, պուրակների բարեկարգում, այգեհի նման աշխատանքներ, ռոռոկման եւ ջրամատակարարման ցանցի արտիականացում, կատարել ենք նաեւ տանիքների վերակառուցման աշխատանքներ։ Արթուր Ճաղարյանը տարվա կարևոր ձեռքբերում է համարել սահմանամերձ 3 բերքաբերք իրանց եւ Աճարկուտ գյուղերի գազիֆիկացումը։ Ընդհանուր կառուցվել է մոտ 16 կիլոմետր գազատար 231.5 միլիոն դրամ արժեքով, որից 81 միլիոն դրամից ավելին համայնքի ներդրումն է։
Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի հունիսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ աճել է 0.4%-ով, կազմելով բարելի դիմաց $73.34։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի մայիսի մատակարարումների ֆյուչերսային գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ բարձրացել է 0.3%-ով, կազմելով բարելի դիմաց $60.83։ Ոսկու միջազգային գինն աճել է 0.1%-ով եւ 1 ունցիայի դիմաց կազմել $3054։ Բիտքոյնի արժեքը վերջին մեկ օրվա դրությամբ նվազել է 0.1%-ով եւ կազմել մեկ հատի համար $87045։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ մարտի 27-ի տվյալով ամերիկյան դոլարը միջինն արժեցել է 391 դրամ 81 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 422 դրամ 41 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 69 լումա։